Ճիշտ եմ հասկացել, որ այսօրվա այս նաև 000000 համարներն են ավտոմեքենաների վաճառք են եւ օնլայնա տեղ ունենալու։ Այդտեղ էլ այսօրվա այս փաստորեն սկսում է այդ վաճառքը, այդտեղ էլ պետք է խնդրեմ, որ նայենք, որ մեր խնդիրը էտա, որ պետք է այդտեղից պետական բյուջե հնարավորինս շատ եւ հնարավորինս մեծ թիվ մուտք արվի եւ իհարկե պետք է մատչելի լինի։ Այսինքն ես այդ հարթակից ինչ եմ ակնկալում։ Ես ակնկալում եմ այդ հարթակից, որ ինքը աճուրդը տեղի ունենա, միջև մաքսիմալ են հնարավոր են ամենավերջին կետը, որ հնարավոր է գին բարձանա եւ մաքսիմալ գներով վաճառվեն այդ ավտոմեքենաների համարները։ Գիտենք, որ նման համարների սիրահարները Հայաստանի Հանրապետությունում, մյուս երկրներում էլ քիչ չեն, այնպես որ բարի ժամանց ենք մաղթում բոլորին։ Առարկան է, պարզ է, շատ լավ հարգելի գործընկերներ, վերադառնալով